Սպասում էին այս իրադարձությունների հետևանքով, կարծում եմ, ոչ թե իրատեսական ականջալուր և խստապահանջ, այլ հակաճգնաժամային ծրագիր կառավարության, քանի որ երկրի տնտեսությունը օրեցօր խորացող արտագաղթը և բոլոր մնացած խնդիրները շատ ավելի բեկումնային լուծումներ էին պահանջում, բայց ամենևին ես կներկայացնեմ հարցերը, որը առաջին վերաբերում է գիտությանը։ Գիտության բաժնում առկա է հետևյալ նախադասությունը, որ ներդրվելու են նոր մեխանիզմներ գիտնականների սոցիալական պաշտպանության բարձրացման գործում։ Ես կուզենայի իմանալ, ինչպիսի մեխանիզմներ են գործել Տիգրան Սարգսյանի կառավարության ժամանակ գիտնականների և որն է փոխվելու դեպի դրական, այսինքն կոնկրետ գիտնականները ինչ որ բանով այսօր ստանալու են արտոնություն, պաշտպանվածություն, ինչն է փոխվելու իրենց սոցիալական կյանքում։ Եվ երկրորդ կետում, որտեղ նշված է արդարացի վարձատվություն ապահովող աշխատատեղերի ստեղծում։ Քանի աշխատատեղ է ստեղծելու կառավարությունը, կա նման վերլուծություն, կանխատեսում, կամ դուք այսօր կարող եք նման բան հայտարարել, և երկրորդը, արդյոք դուք համարում եք, որ արժանավայել աշխատանքի ապահովում է լինելու 65,000 դրամը մեր քաղաքացիների համար։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է առաջին հարցին, պարոն Բաբայան, դուք բյուջենիկներդ եք հաստատել ազգային ժողով, այսինքն ես էլ ձեր հետ միասին, մենք պետք է իրականացնենք 14 թվականի բյուջեն։ Ինչ վերաբերում է, մենք խոսում ենք ապագայի մասին, պարզ է, որ յուրաքանչյուր բյուջեի փոփոխություն պետք է ազգային ժողովի կողմից իրականացվի, և նաև ձեզ ասեմ, նաև ես իմ մտահոգությունը հայտնել եմ դեր բյուջեի հաստատման ժամանակ, որ այդ եկամուտների ավելացումը 14 թվականին իրատեսական չեն։ Ինչ ենք մենք շատ խոսում իրատեսականի մասին իմ ելույթում կամ ծրագրում։ Ես շուտ սուտ խոստումներ չեմ ուզում տալ։ Կառավարությունը ընդհանրապես իմ կարծով կառավարության գործը չի աշխատատեղ ստեղծել, այլ կառավարության գործն է պայմաններ ստեղծել, որպեսզի տնտեսությունը զարգանա և աշխատատեղեր ստեղծվի։ Մենք գրենք 100,000 աշխատատեղ, գրած էր 100,000 աշխատատեղ ենք ստեղծել, ես դեմ եմ նման թվեր գրելուն, որը որ իրականանելի չի և չկա հիմքեր, որ դա թողելի ստեղծվի, դա էլի մեր կառավարության արդյունավետության աշխատանքի արդյունքում կարող լինել։ Մենք պետք է չխանգարենք գործարարին առնվազը, այլ օգնենք։ Ինչպես ասի, մեկ տեղ աշխատատեղ ստեղծող մարդում պետք է օգնենք, գործարարին պետք է օգնենք։ Եվ ես գտնում եմ, որ կառավարությունը պետք է ստեղծի հավասար դաշտ, հավասար պայմաններ, որպեսզի ստեղծվի աշխատատեղեր, դա է լինելու մեր գործը, իմ կարծիքով։ Դե գիտնականների մասով դուք պարոն Բաբան երևին կարեցիք, որ ես ուզում եմ ասել, այս տարվա մասին չի խոսում, չի խոսքը գնում, քանի որ բյուջեն հաստատված է, մեր խոսքը գնում է ապագա ծրագրերի մասին։ Մենք հունիս ամսից սկսելու ենք քննարկում միջնաժամկետի և փորձել ենք այնտեղ մեր հնարավորություններում մեր մեջ հաշվի առնել նաև այդ մասը, որը որ դուք հնչեցրեցիք։ Ճգնաժամային ծրագրի մասին ես իմ կարծիքով համամիտ չեմ ձեզ հետ։ Այդ ճգնաժամը այնքան էլ շատ իրականում կապված չէ կառավարության վատ աշխատանքի հետ, դա ուղղակի նաև Ռուսաստան, Ուկրաինա և արագ փոփոխող աշխարհում ինչ արագ տեմպով փոխվում են իրադարձություններ, և դրանք իրենց բացասական ազդեցությունը ունենում են նաև Հայաստանի վրա։ Օրինակ Ռուսաստանում կանխատեսված էր 2014 թվականին 2.5% տնտեսական աճ, հիմա արդեն իրենց վարչապետի խոսքերից հասկանել է, որ նաև մինուս է լինելու, կորու անկում է լինելու տնտեսական աճի, բայց մեր մոտ, օրինակ այս ամսին 0.3%, կոնկրետ ապրիլ ամսին 0.3% աճ կա համադրելի ապրիլ ամսին, փաստորեն մենք ունեցել ենք 3.3 հունվար մարտ, հունվար ապրիլ 3.6 է, բայց դա թիվ չի, և դրանով ես չեմ ակնկալում, որ ազդեցություն կունենա մեր հասարակության, մեր բնակության վրա։ Ուղղակի մենք պետք է ասենք այն, ինչ որ իրականացնում ենք, սա իմ մոտեցումը գլոբալ առումով։ Արձագանքի համար Վահան Բաբայան։ Չասեցիք վերջի հարցը, արդյոք համարում եք արժանավայել աշխատանք կամ աշխատանքի ապահովում 65,000 դրամ։ Հա, նվազագույն աշխատավարձի մասին եք ասում, դա է մեր հնարավորությունը։ Հիմա համարելը, չհամարելը նստենք իրականության հետ հաշվի։ Ես գտնում եմ, որ ճիշտ է, մենք հնչեցնենք թիվ, ոչ մի անգամ չի եղել այս թիվը։ Ես ասել եմ, հստակ հնարավորությունները մեր ինչ-որ տեսնում ենք, կանխատեսում ենք, եթե կարող ենք ունենալ 80,000 կամ 165,000, դա մեզ հանրությունը, հասարակությունը կծապահարի, բայց այսօրվա ռեսուրսներով ինչ-որ մենք տեսնում ենք, մեր նպատակը դա է լինելու։ Եթե մենք ավելին կանենք, շատ լավ եմ, կարծիքով բոլորը ուրախ կլինեք։ Սա ինչ-որ տեսնում եմ, պարոն Բաբան, այսօրվա մեր տնտեսությունը, մեր հնարավորությունները, մենք սա կարող ենք անել։